Հաջորդող խորհրդարանական ընտրություններին մասնակցելու եք։ Այո։ Որոշել եք արդեն ում եք քվեարկելու։ Հա, մեր թագավորին։ Ո՞վ է։ Ես ով պիտի գա։ Փաշինյանին։ Հավանում եք։ Բացի նրանից ոչ ոք չունենք մենք։ Հավանում եք իրեն։ Հավատում ենք։ Ի՞նչն եք 100% ամեն ինչով։ Օրինակ, ինչ լավ գործեր է անում։ Ամենալավ գործը ինչ որ կա, դա է անում։ Ես թոշակառու եմ։ Ինքն թոշակառու եմ։ Առաջ առաջներում գնում են պարկում հիվանդանոց 70,000, 100,000-ով փող էին տալիս, բայց այ մի լրիվ ցրի։ Իսկ Փաշինյանի խոսքերին ինչպես եք վերաբերվում, որ գոռում է, ասում է լակոտներ, փախածներ, կզացնելու եմ, պատասխան։ Շատ լավ անում։ Դա քիչ է դա։ Լավ է, որ այդպես է խոսում։ Հա, շատ լավ, իմ դուրը գալիս է։ Օրինակ կնոջ վրա բղավելը, քաշքշելը ձեզ համար ընդունելի է։ Ոնց կնոջ։ Երեք կնոջ վրա էր բղավում։ Ես դրանից խաբար չունեմ ու ես չգիտեմ։ Իրան որպես կին չի պետք բղավի որ։ Ինչ էր անում եւ Հայ կինը իրավունք ունի իր կերպարից դուրս գա ու իրան վատ պահի։ Իր հայրենիքի մասին էր խոսում։ Ինչ հայրենիքի, մենք այդ հայրենիքի համար արուն ենք թափել։ Այդ արունը պետք է հարգել եւ սիրել, ոչ թե այդ արունը վրով անցնել տրորել։ Կորածի քույր է, ձեր կարծիքով չէր հարգում։ Դա առիթ չի հանդիսանում, որ անհետ կորածի քույրը իրան ավելորդություններ թույլ տա Հայաստանի առաջի դեմքի հետ խոսալուց։ Դա հեչ չափանիշ չի։ Կինը պետք է մնա իր հայ կնոջ կերպարի մեջ, որ Վարչապետը կնոջ վրա բղավում է, ձեզ համար դա ընդունելի։ Վարչապետն է բոլորիս պես սովորական մարդ է եւ ունի էմոցիաներ եւ կա հնարավոր է որ այդ մարդու էմոցիաները իրար են տալիս, շարժում են։ Սաղ էլ մարդ են, պետք չի կպնել ներվին։ Ով չգիտի որ լեգիտիմ մեր վարչապետն է ու էլի լինելու է։ Թող ղարաբաղցիք հույս չունենան, որ կարան ինչ-որ ակնկալիքի պրովոկացիայով հասնեն։ Ասում է կզացնելու եմ Տաշի Սամոյին, օրինակ դուք համաձայն եք իրեն։ Ես իրավասու չեմ մեկնաբանել վարչապետի արտահայտությունները, բայց ցանկացած հայ մարդ պարտավոր է իր երկրի ղեկավարին հարգել։ Այսքան բան կարող եմ ասել։ Իշխանափոխություն լինելու է, ինչ։ Իշխանափոխություն չի լինելու, լինելու է Նիկոլ Փաշինյանը, մեր վարչապետը ոնց կա, որովհետև հայ ազգը իր կողքին է, իր արած գործերը գնահատում է։ Տեսնում ենք, մարդիկ մոտենում են, քարտեզ են նվիրում, չեն վերցնում, կարծես թե չեն աջակցում իրեն։ Դա երևի ձեր կարծիքն է, աջակցությունը շատ մեծ է Փաշինյանի։ Կլնեն հակառակորդներ, կլնեն ընդդիմախոսներ, ընդդիմությունը ունի մեծ լծակներ, իր այդ հիբրիդային պատերազմով ուզում է արդյունքի հասնի, բայց չի հասնելու։ Ընդդիմադիրներն ասում են երեկվա տարածված տեսանյութը հենց իշխանության ձեռի գործ է։ Ես համաձայն չեմ, ընդդիմությունը ինչ ուզի կար ասի, բայց նորմալ գիտակից մարդը համ հասկանում է, համ տենում է, համ էլ գիտակցում է, որ այդ ամեն ինչը որտեղից է գալիս։ Բա մինչև հիմա այդ հայ կնիկ ղարաբաղցին ինչու չէր բարձրաձայնում անհետ կորածի, որ քույր էր, իր խնդիրը ինչու չէր բարձրաձայնում, առիթ էր ման գալի, որ քննադատի վարչապետին։ Դա սխալ է, անընդունելի է։ Խնդրեմ։